Ասեմ, որ մեր եկեղեցին չի մի ամսվա տարբերության 2 տարի ծառայի։ Անարդարություն է էսե։ Կես էլ է շատ-շատ։ Մի տարին հերիք կարան սովորացնեն այդ երեխուն, այդ ինչ են սովորացնելու, որ չեն կարող սովորացնել, 2 տարի պիտի պահեն այդ երեխուն։ Բողոքում ենք, այո, մենք սա բողոքում ենք ժողովուրդը։ Հանդիպման են մտել։ Եթե սես պիտի շարունակվի, մենք ընտրությանը չենք էլ գնալու, չենք գնալու ընտրության։ Չենք գնալու։ Ազգությունը շատ մեծ է, ու չենք գնալու, սաղին ասել եմ չգնաք ընտրության։ Թող անեն արդարությունը, հավասարություն թող լինի երեխեքի մեջը։ Տարուկես է, թող ծառայեն, տարուկես, ինչի համար, մեկը 2 տարի ծառայի, մյուսը տարուկես ծառայի։ Հիմա դուք պաշտպանության նախարարություն ինչի համար եք եկել, հանդիպում եք պահանջում։ Բողոքում ենք, որ երեխեքին դարձնեն տարուկես մեր գնացած երեխեքին։ Մի ամսվա տարբերության համար ինչի 2 տարի մնա երեխեն։ Դուք մինչև այստեղ գալը նախկինում, եթե չեմ սխալվում, էլի ակցիաներ եք, չէ՞, դուք իրականացրել նաև կառավարության շենքի մոտ։ Պատասխաններ եղել են օրինակ։ Այո։ Ինչ են ձեզ պատասխանում։ Այո։ Մենք մեր ձայնը պիտի լսի վարչապետը։ Նա հասկացող մարդ է, պիտի ճիշտ անի, այդ արդարություն լինի։ Եթե տարուկես է, թող տարուկես ծառայեն լրիվ զինվորները։ Ինչի համար մեկ 2 տարի ծառայի, մյուսը տարուկես ծառայի։ Իսկ ինչ եք կարծում օրենքի նման։ Իսկ իրանց երեխեքն էլ դուսը թափառում են, ոչ մեկը չի ծառայում բանակում։ Իսկ ներեք, ինչի հետ եք կապում այդ հապճեպ։ Ինչ անենք, որ մենք տեր չունենք, ուրեմն մեր երեխեքը մտանեն սաղի տեղ ծառայեն։ Անարդարություն է։ Վարչապետը կլսի մեր ձայնը երևի ու ճիշտ որոշում կկայացնի, որ գնացած երեխեքին դարձնեն էլի նորից տարուկես, ոչ թե 2 տարի։ Նույն դասարանի երեխեն հիմա դուսնալը չի գնացել, բայց իմ երեխեն արդեն տարին լրանում է, ծառայում է։ Ձեր անունը, ազգանունը։ Հունանյան Ավետ Նիկոլի։ Ազգությունից շատ մեծ ենք մենք, ու մեր ազգը ճանաչված ազգ է։ Մենք ասում ենք ու անում ենք։ Մենք ձայն ենք տալու մեր վարչապետին էլի, ձայն տալու ենք մենք, բայց թող ճիշտ որոշում կայացնի։ Ճիշտ էլ կան, ձայնը որ լսի կան։ Ինչպես։ Ձեր ձայնը որ լսի։ Այո։